Բարի լույսներ, հարգանքներս բոլորին, համայն մարդկությանը։ Այս պահը, որ գցում եմ, հենց հետաքրքիր ասենց դուրս է հանում, մի անգամի շպրտում է դուրս, ասում է սառն է, հերիք է, հելի։ Սա կոչվում է տապասիա յոգայի մեջ, որը թարգմանվում է հայերեն սխրանք։ Երբ որ չարչարում ես մարմինը, բայց գիտակցված ձևով, դա է կոչվում սխրանքը։ Այնպես որ սկզբի համար շատ դժվար է, անգամ անհնար։ Ես մի 18 տարի Մոսկվաներում եմ ապրել, Մոսկվա, Պետերբուրգ, եմ տենց ասում, որովհետև էներգետիկան թույլ է, սարեր, ձորեր չկան, ջուրը մաքուր չի, մի խոսքով, երբ եկել էի 3 տարի առաջ, գալիս էի ձեռքս սենց մտցնում է ես սառը ջրի մեջ, ասում է ես ստեղ լողացել եմ ժամանակին, 97 թվից սկսել ենք, չէ, լողանալ։ Ուզում եմ ասեմ, մարմնի դիմադրողականությունը լավ բարձրացնում է, անկախ այն բանից ով ուզում է լինի, Արսենը լինի, Արամը լինի, կին, տղամարդ, ով ուզում է լինի, մարդ Արարած, ինքը կամաց միանում է հենց այնպես չի, որ ասում ենք յոգան կապն է բնության հետ։ Մարդը կարա յոգայով որպես գիտություն չզբաղվի, ուսուցիչ չունենա եւ այլն, բայց բնության հետ կապվելով, ասենք մեղվաբուծություն է անում, անասնապահություն է անում ու զուգահեռ բնության մեջ է ապրում, իր դիմադրողականությունը շատ է մեծանում փոխում, իսկ յոգան կոնկրետ գիտություն է այդ ամեն ինչը անելու համար, կոնկրետ տեխնոլոգիա կա, այսպես ասենք, գործիքներ ենք ասում, չէ, ֆիզիկական մարմինը գործիք, շնչառական վարժությունները միջոց, որպեսզի հասնես մեդիտատիվ վիճակի։ Դե ողջունում եմ բոլորին երջանկության աղբյուրից, եղեք ուժեղ, աշխատեք այդ ամեն ինչի վրա, մարմինը ուղղակի դառնում է ժայռերի նման, կա այդպիսի բան, երբ որ ժայռերում շատ ես գտնվում, ամեն օր ես գտնվում, մարմինդ ժայռանման է դառնում, փորձեք։